Ես չեմ կարծում, թե ժողովրդի մեջ մի շերտ գոնե մնացել է, որ իշխանապողություն չի ուզում, միայն մնացել են ի պաշտոնե այսպես իշխանավորները, որոնք վստահ են, որ իշխանապողությունից իրենք վնաս են կրելու։ Բայց ես երեկ այսօր էլի նայել եմ մեր ընդհանուր վիճակը, հատկապես ինձ անհանգստացնում է, շատ խիստ է անհանգստացնում մարտակարգը։ Թվերը չեն պակասում, թվերը ավելանում են, և վեց ամսվա թվերը նայեցի, 113,000, 9 ամսվա օդային ճանապարհներինը տալիս են, ցամաքայինը չեն տալիս, ցամաքայինը միշտ ավելին է, քան օդայինը, և մոտավորապես 53-52,000 օդայինն է, համեստ հաշվարկով 60-65 կազմում է ցամաքայինը։ Անցյալ տարվա, նախանցյալ տարվա թվերի հետ համատեցի, այսպիսին էր 123,000, 112,000, 9 ամսվա կտրվածքով։ Այսինքն մեր միջինը տարեկան կազմում է 110-120,000 գնացող, չեկող այս տվյալներով, իհարկե մի մասը հետ է գալիս, բայց համեստ հաշվարկներով, առանց որևէ այսպես գունավորելու 50-60,000 մենք կորուստ ենք ունենում տարեկան։ 60,000 մարդ Հայաստանի համար գնացած չեկած շատ լուրջ թիվ է, և ընդ որում այս տարվա տարբերությունը անցյալ տարվա նկատմամբ գիտեք ինչն էր, անցյալ տարի աղքատների մի լուրջ շերտ գնաց, երբ որ 120,000 էր հասնում այս ժամանակահատվածում, և գնում էին ցամաքով։ Այս տարի հետաքրքիր բան եմ նկատել, Ռուսաստան և Կրասնադարի կողմերը գնացող ինքնաթիռի տոմսերը շատ էժանացան։ Ես $150 Կրասնադար եմ թռել այս տարի, ամառը, դիտում բան, պիկ ժամին և պիկ սեզոնին, այսինքն մոտավորապես 65-70,000 դրամով, 60-65,000 դրամով անգամ ինքնաթիռները տեղափոխում են, դրա համար մի քիչ ցամաքինը պակասեց, մի քիչ բալանսը այս տարի փոխվել է օդայինը։ Սա մեր երկրի թիվ մեկ մարտահրավեր է ժողովուրդ, և այսպես անաչառ եք նայենք էլի, ոչ թե ես ընդդիմություն, դուք ժուրնալիստ, այս ընթացքը պետք է կանգնեցվի, եթե սա չկանգնեցվեց, ես արդեն ուսումնասիրել եմ, և դա արդեն հստակ է, հայերով ուժեղացող Սփյուռքը, հայերով ուժեղացող Ռուսաստանը թուլացնում է Հայաստանը, բացատրեմ ինչու, որովհետև եթե 10 մարդ գնում է, 3-4-ը հաջողում են, գործ են կարողանում ունենալ, բիզնես դնել և այլն, կանչում են իրենց հորեղբոր տղային, կանչում են քեռուն, բարեկամին, հորեղբորը և այլ, և այսինքն ցանկացած, գնացած, հաջողակ բիզնեսմեն կամ ընտանիք միջոց է դառնում Հայաստանի իր բարեկամներին տեղափոխելու համար, և սա կարող է դառնալ, արդեն դառած է, արագացված պրոցես, որը շատ արագ կարող է սպառել Հայաստանի մարդկային ռեսուրսը։ Սա լուրջ մարտահրավեր է, մարտահրավերը կրկնում եմ, սա ոչ քաղաքական է, ոչ կուսակցական է, ոչ այսօրվա խնդիր է, ոչ այսօրվա իշխանության խնդիր է, առողջություն և խեր, ասում եմ։ Սա մեր ազգի, մեր պետության և մեր այս ժամանակահատվածի թիվ մեկ մարտահրավերն է, և հիմնականում ստանով է, հիմնականում իմ մոտեցումն է, սա հիմնականում ստանով է պայմանավորված իշխանապողության խիստ անհրաժեշտությունը և անհապաղ լինելը։ Ես երեկ ներկայացրեցի, եթե հիշում եք, խորհրդանում կրթության թվերը, սարսռում ես, Հայաստանը, հայը մշտապես եղել է կրթության գերի, կրթության համար ամեն ինչ տվող, երեխային կրթության տալը հայի ընտանիքի համար եղել է պատվի խնդիր, որի համար պատրաստ են եղել գիշեր ցերեկ աշխատել, վաճառել տան ունեցվածքը, պարտքի տակ մտնել, ցանկացած բան անել, բայց երեխային
կրթություն չտալը հայ ընտանիքի համար եղել է ոչ պատվաբեր։ Համաձայն եք, այս հոգեբանությունը հայի տեսակի մեջ է։ Եվ այս տարի 2014 թվականին Նեդաբոր է եղել շուրջ 10,000 մարդով, 3,600 մասնավոր բուհերում, 4,500 հեռակա համակարգում, 2,600 առկա համակարգում։ Դուք հիշում եք երբևէ դեպք ձեր ծնողներին հարցրեք, որ Հայաստանում ոչ թե կոնկուրս չի եղել բուհերի համակարգում, ոչ թե պայքար չի եղել, ցույցեր չի եղել, բողոքներ չի եղել, այլ դիմումների քանակը, հայտերի քանակը եղել է ավելի քիչ, քան տեղերի քանակը։ Մեր պատմությունը այդպիսի դեպք չի հիշում, չկա այդպիսի դեպք։ Եվ այս նույն վիճակն է առանց բացառության։ Հանրակրթության ոլորտում, առողջապահության ոլորտում, թոշակների ոլորտում, բիզնեսի ոլորտում, արտաքին հարցերի ոլորտում։ Եվ պատահական չէ, մի զարմացեք, որ ասենք այսօր հանրահավաքին լինելու են մարդիկ կամ քաղաքական ուժեր, որոնք քաղաքական թելով չեն իրար հետ կապված, որոնք կուսակցական գաղափարախոսությունների մերձեցման խնդրի հաշվին չեն իրար կողքի եկել կանգնել, ամենևին լրիվ ուրիշ մղումներ, լրիվ ուրիշ մոտիվացիա, լրիվ ուրիշ պատճառաբանություն։ Մենք տեղեկություններն ենք, որ այսօր հանրահավաքին լինելու են լրիվ նաև նոր շերտեր, նոր մասամեր, լրիվ նոր մարդիկ, ոչ քաղաքական ժողովուրդ, ոչ քաղաքական մարդիկ, որոնք ինչպես հիվանդն իր վերջին շնչի ժամանակ զգում, թպրտում է, պետք է ինչ-որ բան անել, ինչ-որ ներքին ռեսուրսներ պետք է արտնասնել, այդ մեխանիզմն է սկսել մեր ժողովրդի մոտ աշխատել։ Մարդիկ կարող են չսիրել հարթակում կանգնած լիդերներից ոչ մեկին, բայց փոփոխության անհրաժեշտությունը զգում են։ Սա է մեր քաղաքական վիճակը, այսօրվա վիճակը, և այսօր մենք գնում ենք հանրահավաքի, նշած ես մոտավորապես ֆոնի վրա, նշած ես ոչ քաղաքական, բայց ամբողջ փոփոխությունների շեմին, փոփոխությունների ֆոնի վրա։ Եվ ուրիշ բան էլ եմ ես զգում, մեր պատասխանատվության չափը։ Իմ կարծիքով, դա իմ սուբյեկտիվ մոտեցումն է, պահանջարկը լինելու է շատ, պահանջարկը լինելու է ավելի ագրեսիվ, մաքսիմալիստական, շատ, քան կարող է լինել մեր հաշվարկները, մեր մտածողությունը, թե ինչպես ենք այս շարժումը ղեկավարելու, ինչպես ենք այս շարժումը տեղ հասցնելու։ Եթե ասենք տարիներ առաջ մենք ունեինք հակառակ խնդիրը, մենք էինք շատ ուզում իշխանապողություն և արագ իշխանապողություն, կարծես թե քաղաքական ուժերի ժողովրդը այդ տեմպին չէր հասցնում, մենք էինք նույնիսկ ինչ-որ տեղ դժգում, հիմա կարծում եմ լրիվ հակառակն է, պատվերը, սոցիալական, քաղաքական, հասարակական պատվերը ավելի ուժեղ է, ավելի առաջընթաց է, քան մենք պատկերացնում ենք։ Իհարկե դա շատ լավ է, վերջին հաշվով դա մեր ուզածն է, ուղղակի մնում է ճիշտ ուժերը տեղաբաշխել ժամանակի և տեղի մեջ, և այդ ամբողջ ճիշտ էներգիան օգտագործել արդյունավետ, որ կորուստ չունենանք և արդյունքը լինի անցավ, անցնցում, առանց բախումների։ Աստված մեզ հետ, կարծում եմ լավ կստացվի։ Ելույթ ես համ պատրաստեցիր, ոչ մի բառ նախապես չէի պատրաստել։ Հարցեր, խնդրեմ, հրապարակ օրաթեր։ Ես կայնց հետո եմ բան են, ժուրնալիստական պուճուր-մուճուր բաները տվեք խայթոցները։ Այ հիմա տամ, պարոն Մանուկյան, խայթոցները… Ինչ եք ներկև, ինձ իջացրեք մինչև հատակը։ Ավելի բարձր դիրքերից, բայց խայթոցի կոնտեքստում խնդրում եմ պատասխանել։ Այս անգամ իշխանապողության հարցում եռյակը հույսը ինչի վրա է դրել։ Բայց ինչ էի բացատրում ես քան ժամանակ։ Ստեղ չէ։ Դուք եք ինձ խայթում, խնդրում եմ ավելի… Ես ասում եմ ժողովրդի պահանջը, քանակը, էներգիան այս անգամ ավելի առաջընթաց է, քան մեր ցանկությունները։ Կարծում եմ հարցի կրկնապատիկ եմ պատասխանել։ Իսկ ըստ ձեր Ծառուկյանի… Հույսը դրա վրա է։
Mi-ar să zarucani ai sorva elute că carapat cheorina ca ai huise energia în jocul vârstii. Vă lansați la casă. Ce lăsați masin, nu sunt carții casă. De spas felii ca când calvoh elute. Ați atunci un radio că Շատ լավ, շնորհակալ եմ։ Հիմա ասածն էլ հենց դա էր, որ ժողովրդի պահանջը ավելին է, քան մենք մտածում ենք, որ դանդաղ շատ հանգիստ կարելի է այս պրոցեսը իրականացնել։ Իսկապես ժողովուրդը արդեն ոչ թե խոսքի կարիք ունի, այլ գործողության կարիք ունի։ Ոչ թե այն ինչ որ ես թվերն եմ ներկայացնում, այդ թվերի կարիքն ունի, այլ ինքը անհրաժեշտություն ունի իշխանապողության եւ իրավիճակը կարգավորելու։ Մենք այսօր այդ խնդիրն ենք լուծելու։ Ես վստահ եմ, որ այսօր հանրահավաքի վերջում կլինի ձեր հարցի պատասխանը։ Չմտածեք, թե գիտեմ ինչպես է լինելու ֆինալը կամ ֆինալի հայտարարությունը կամ Տեր Պետրոսյանի կամ Ծառուկյանի ելույթը, չգիտեմ բնականաբար, եւ երբեք էլ չենք իմացել ով ինչ ելույթ է ունենում։ Իմ ընկերներից ոչ մեկ օրինակ չգիտի, թե ինչ են ելույթ ունենալու, չունենք այդ ադաթը։ Բնականաբար չունենք նաև լիդերների ելույթի ժամանակի եւ ովանդակության մասին տեղեկություն չունենք։ Բայց ունենք համաձայնություն, պայմանավորվածություն քաղաքական ուժերով, որ հենց այսպես էլ պետք է լինի։ Մենք ընդհանուր եզերն ենք, որ կարողանում ենք պայմանավորվել, բայց ովանդակությունը քանակը չենք պայմանավորում։ Եվ այսպես պայմանավորվածություն ունենք լիդերները վերջում տեսնելով քանակը, էներգիան, ինֆորմացիան, ամբողջ իրավիճակը, խորհրդակցելով, իրենք հրապարակում են քայլերը, ծրագիրը, անելիքը։ Այդպես էլ կլինի այսօր։ Մանավանդ, որ եղել է երյակ ղեկավարների հանդիպում, եղել է նաև թիմերի հանդիպում, և որոշակի սցենարներ անշուշտ պատրաստ են։ Բայց այդ սցենարները կընտրվի, այդ սցենարը ծրագիր կդառնա և հայտարարություն, որը կմատուցվի հանրահավաքի ժողովրդին, վերջում հարավակի վերջում լիդերների խորհրդակցությունից եւ լիդերների դա կարտահայտվի լիդերների ելույթում։ Այսինքն որևէ մեկը այս պահին ժամը 7-ին կամ 6:30-ից եղող հայտարարության մասին ոչ մեկ չի կարող ասել, ոչ թե գաղտնիքը, այլ ուղղակի չի կարող ասել։ Եվ դա շատ ճիշտ է, որ քանի որ մենք մեր լիդերներին ներկայացնում ենք մեր ամբողջ խորհրդակցությունների արդյունքը, ամբողջ ինֆորմացիան, ամբողջական իրավիճակը, իրենք իր այդ խորհրդակցում են, և եթե կարիք կլինի հարթակում մեզ հետ էլ խորհրդակցելու, կամ դրա կարիքը չի լինի, ամբողջ ինֆորմացիան կլինի շատ հստակ, իրենք կներկայացնեն ծրագիրը։ Մի բան համոզված եղեք, որ սա ամսի 10-ի միտինգը չի, սա ամսի 24-ի միտինգն է, որը անշուշտ կոնկրետության մեջ առաջընթաց է լինելու, գրանցելու, քան ամսի 10-ի։ Լիովին համաձայն եմ Արմենի երկու տեսակետի հետ էլ, շատ կարևոր է, որ չլինի բախում, ցնցում, արնահություն, միանշանակ համաձայն եմ, և չպետք է լինի հիասթափություն։ Լիովին համաձայն եմ Արմենի ասացի։ Ոսկե միջին չկա, չէ։ Ձեզ ասեմ, միշտ մենք վախեցել ենք պրովոկացիաներից, երբ որ կարող են լինել խմբեր կամ անհատներ, որոնք հատուկ ներդրված լինեն ինչ-որ բաներ իրականացնելու համար։ Դա չի իրականանում շատ զանգվածի ժամանակ, լրոր։ Երբ որ դու ունես, ասենք, 50, 60, 70 հազար մասսավոր քո կողմնակիցն է, այնտեղ 10, 20, 50, 100 հոգին, որը փորձում են այլ բան անել, չի աշխատում։ Այսինքն մեծ մասաների դեպքում աշխատում է հարթակի կանոնը և լիդերների խոսքը աշխատում է։ Համահունչությունը այստեղ աշխատում է, այլ բաներ չեն աշխատում։ Այդ առումով ես կարծում եմ, որ ներդաշնակ կլինի լիդերների ծրագիրը և ժողովրդի ցանկությունը։ Ոչ, հիասթափություն չի առաջանա։ 7 օր եմ կայք։ Շատ լավ, ոչ միայն ժողովուրդը, ես էլ եմ հենց հիմա ուզում։
Մի ժամվա մեջ, եթե որոշում կայացվի ես երկրում արտահեր տնտրությունները անցկացնելու, ես կլնեմ երջանիկ։ Եվ եթե տնտրությունը հանգիստ ու խաղաղ անցնի, երկիրը ունենա ընտրված նախագահ և խորհրդարան, դա կլնի մեր երկրի փրկությունը, բոլորիս փրկությունը, լուրջ եմ ասում։ Այսինքն ցանկության խնդիրը բոլորիս մոտ նույնն է, որքան արագ, այնքան լավ։ Ուղղակի կա այստեղ խնդիր, քո ռեսուրսները ճիշտ այնպես օգտագործես, որ վերջին հաշվով դու ունես դեմդ իշխանություն, որը հակառակն է աշխատելու, հակառակն է գործելու, հակառակ քայլերն է անելու։ Այսինքն դու քո ռեսուրսը, ամբողջ ռեսուրսները պետք է այնպես ճիշտ օգտագործես, որ քո հաղթանակը երաշխավորված լինի։ Եվ դու պետք է որոշես քո արագությունը, քո քայլերի հերթականությունը, քո քայլերի եւ միջոցառումների ուժգնությունը։ Իսկ դա փարքաստու ունենք խելոք կառույցներ, փորձված քաղաքական գործիչներ, եւ նաեւ ճշգրիտ ինֆորմացիա եւ աջակիցների մեծ քանակ, ամենակարևորը։ Հարկավոր է այս ամենը շատ ճիշտ դասավորել եւ հնարավորինս արագ, որ քո ցանկությանը մոտ լինի, բայց հնարավորինս աչալուրջ եւ զգոն այս խնդիրը ինչեւեր չհասցնես, որովհետեւ մենք շատ լավ գիտակցում ենք, ձգձգելը կարող է բերել հիասթափության, ձգձգելը կարող է բերել ներքին տարաբաժանումների, որ տարբեր բաներ կարող են ասել, որ ձգձգում են, քանի որ պայմանավորվածություն կա, ձգձգում են, քանի որ չեն ուզում անել, ձգձգում են, քանի որ չեն կարողանել, որպեսզի այդ խնդիրները չլինեն, բոլորը շատ լավ հասկանում են։ Այդ վտանգը, որ կախված է հենց մեր վրա, որ կարող է ժողովրդը հիասթափվել, օգնել, հրապարակը թողնել, մեզ հայհոյը, դա իհարկե հասկանում են։ Բայց նաև զգում ենք այն պատասխանատվությունը, որ ամբողջ կանգնած ժողովրդի անվտանգության պատասխանատվությունը մեր վրա է։ Եվ այս շարժման հաղթական ավարտի հասցնելու պատասխանատվությունը մեր վրա է։ Շատ լավ գիտակցում ենք, որ եթե այդ հաղթանակը ռեալ, ճշգրիտ, հաշվարկած քայլերով չհասցրի տեղ, հաջորդ շարժում կարող է ընդհանրապես չլինել։ Այդ վտանգը բոլորս ենք հասկանում, բայց քանի որ ես շրջապատված եմ, ես իմին բոլոր ընկերներին, որոնք 25 տարվա իմ կողքին են, ճանաչում եմ, նոր երիտասարդներին, որոնք զգացում են, լրիվ արդեն համոզված են, որ հեղափոխական, այսպես տրամադրություններով են իշխանապողության անհրաժեշտությունը իրենց մարմնի արյան մեջ է մտած արդեն այդ անհրաժեշտությունը, գնացող են մինչև վերջ, եւ ուզում են, որ այս շարժումը գրագետ տեղ հասցնենք առանց ցնցումների։ Մարտի 1-ի այդ ծանր բեռը բոլորիս վրա մնացել է, պետք է խուսափենք, պետք է աշխատենք այդպեսի բան չլինի, բայց հիմա վստահ եմ, որ մարտի 1-ի իրավիճակը չի բացարձակ, իշխանությունը ներքին ռեսուրս չունի, արտաքին աջակցություն չունի, իր բոլոր ռեսուրսները մսխել է, մնացել են հատուկեն լեզվանիներ իշխանությանը պահող, ուրիշ բան չկա, լեզվանիներ, դրսից որևէ աջակցություն չունի, քանի որ դրսից ամենաանլուրջ պարտնյորն է դիտում Սերժ Սարգսյանը։ Եվ ժողովուրդը անգամ այսքան արտագաղթած, ինձ համար ուրախալի է, որ ողնաշարը ուղղեց, ու այսքան մարդ փողոցում է, այսքան մարդ պայքարում է, այսքան մարդ հավատում է այս ուժերին։ Եվ հիմա կարող եմ արդարացված համարել այս քաղաքական ուժերի միասնության գաղափարը։ Այս քաղաքական ուժերի միասնությունը էֆեկտ տվեց, ռեզոնանս տվեց, եւ այդ ռեզոնանսը կարծում եմ արդյունքի կբերի։ Այնպես որ լրի ձեր ասած խնդիրները մեր խնդիրներն են, մեր մտահոգություններն են, ես ավելի եմ դրանից վախենում, քան դու կարող ես մտահոգվել, որտեղ ես երբեք չեմ ուզի մարդկանց հիասթափեցնողի անուն ունենալ, եւ ամեն ինչ անելու եմ, բոլորս ենք այդպես մտածում, հանկարծ հիասթափող չլինի, հատուկ ընդի մասին չխոսքը, լուրջ մասայի մասն է խոսքը, եւ փորձել հնարավորինս արագ անել։ Մենք նաեւ գիտենք, որ իշխանությունները նախորդ տարիներ ժամանակի մեջ լավ կարողանում են խաղալ, եթե դու իրենց ժամանակ ես տալիս, երկար իրենք կարողանում են շտկվել եւ հավաքվել, այնպես որ շատ երկար ժամանակի խնդիր չի կարող լինել։ Երկիրեմ կայք, ես չէի, ոչ մեկ չգիտեմ ինչ ելույթ են ունենալու։ Բա ի՞նչ եք կարծում, ես բան Տեր Պետրոսյանն ասեմ, որ ելույթը մի հատ կարդամ։ Շատ հստակ է։ Շատ հստակ է, եւ դուք դա չպետք է իմանաք մինչև հանրահավաք։ Ի՞նչ, չպետք է։ Այսինքն ես Սերժ Սարգսյանին պետք է հիմա բացահայտեմ, թե ես ինչ եմ նախատեսում անել, ինչ քայլեր, ինչ սցենարներ ունենք։
Ապրի երկիր մեջ ջան։ Երկիր եմ ներգծում։ Ահա, հետաքրքրությունը հարավակի նկատմամբ շատ է, ինտրիգը իսկապես շատ է և սպասելիքներն են շատ։ Մանրամասներ խնդրում եմ ինձնից մի պահանջեք, եկեք հանրահավաքի, ընդհանեն ես ասեցի ընդհանուր կոնտուրներով, հիասթափություն չի լինի, կլինի շատ լուրջ ծրագրային մոտեցումներ, ելույթներ և խոհեմություն, ողջախոհություն, որ չկորցնենք այս շարժումը և չկորցնենք շարժման թափը։ Կարծում եմ ժամը 6-ին ձեր հարցերի 6-ից կես ամենաշատ, ձեր բոլոր հարցերի կոնկրետ հարցերի պատասխանները կստանաք։ Ես կոնկրետ չեմ կարող, ոչ անգամ քաղաքավարի չի ասել, թե ինչ է խոսելու Գագիկ Ծառուկյան, ինչ է խոսել Ռաֆի Ավանեսյանը, անգամ ես ձեզ չեմ ասում, թե ինչ եմ խոսելու ես։ Որևէ կոնկրետ սցենար ես այս պահին չեմ կարող ասել, կրկնում եմ, կոնկրետ սցենարները, քայլերը կորոշվեն հարթակում, հանրահավաքի վերջում, քաղաքական ուժերի և լիդերների խորհրդակցության արդյունքում, լիդերներին տրված է նաև իրավունք տեղում այդ պահին կոնկրետ որոշումներ կայացնելու, ելնելով քաղաքական խորհրդակցություններից, կրկնում եմ, և տեղի իրավիճակից, այդ պահին գործող իրավիճակից բառը շեղվեց և ինֆորմացիայից, հաջորդ։ Տակտիկայի առումով, մենք ուրեմ 25 տարի միշտ ես հնարք չէ դա, տակտիկայի հերենը որն էր, մարդավարությունից ելնելով, եթե դու իմանաս, թե ժամը 5 անցկես, ինչ եմ անելու, դու ասին չէ լի, ընկերոջ մի ասին ա, և ճիշտ է այդ տակտիկան, շատ ճիշտ է։ Բայց կրկնում եմ, դա ոչ թե գաղտնապահության և վախենալու արդյունք է, այլ նաև իրավիճակի ունենալու, դու ադեկվատ պետք է լինես հասարակությանը, հասարակության պահանջին, նա էներգետիկայի, ես ես միշտ ասել եմ, իմ ելույթների թափը, տեմբրը, ձայնը, բամբությունը որոշվում է այն առաջին շարքերում կանգնած մարդկանց աչքերի հայացքից նրանց փայլից, միշտ, ես երբ տեսել եք, որ գրավոր ելույթներ չեմ ունենում, ես տեսնում եմ ինչ էներգիա է ժողովրդին տալիս, այդ նույն էներգիան, այսպես մեջ ես պատրաստվում, անցնում եմ իրենց։ Հանրահավաքը այդպիսին է, հանրահավաքը գիտական թեզի պաշտպանություն չի, որ գրած գնաս, հանրահավաքը քեզ էներգիա է տալիս, պատվեր է տալիս, այդ պատվերով դու իրան արձանգանքում ես, ֆիդբեք ես անում, հետադարձ կապ ես տալիս, սա է, իհարկե մեծ բաներով որոշած են, այս մասով որոշած, այս մասերը կրկնեն հետո։ Խնդրում եմ վերջին հարցը, պարոն Մանուկյան, շատ կարճ ժամայեմ կայք։ Կարուսյան, պարոն Մանուկյան, չբացահայտելով, մանրամասները ինչ ակնկալիքով եք դուք այսօր գնում այդ հանրահավաքին ու ինչ ակնկալիքով ժողովուրդը, այն զանգվածները գան այդ հանրահավաքին։ Շատ լավ, շնորհակալ։ Ակնկալիքը ես արդեն այսօր ճշտել եմ մեր շրջաններից եկող ժողովրդի քանակը, խանգարող հանգամանքները, և հիմա կարող եմ ասել, որ նվազագույնը անցյալ քանակը ապահոված է, քանի որ մոտ շրջանների հետ կապված ինֆորմացիան, մոտ շրջանները ես պայն ես ուրասում, նկատի ունեմ Գյումրի, Վանաձոր, Աշտարակ, Աբովյան այդ մասելը, որտեղ հեռու տեղերը դուրս են եկել, դեռ այդ տեղերը միջամից դուրս կգան, եթե մեծ բարդություններ չլինեն, բարձություններ ընդամենը եղել են հետևյալը, ձեզ կարող եմ տեղյակ պայլ։ Երեկվա ընթացքում, երեկ այսօր առաջի օրը գյուղապետերը և ոստիկանության աշխատողները հրավիրում են մեր ակտիվիստներին, մարդկանց, տեղափոխողներին, կազմակերպիչներին և զրույց են անցկացնում, հորդորում են, խնդրում են, համոզում են, վախացնում են, որ մարդիկ չգան։ Բայց առայժմ ավելի կոպիտ մեթոդներ այս պահին չկան։ Եվ վստահ արդեն կարող եմ ասել, որ նվազագույնը նույն քանակը կլինի, ես ակնկալիք ունեմ, որ կլինի նաև մի քիչ ավելին, քան ամսի 10-ին։ Եվ նաև դրանից ելնելով, իզա կարևոր գործ ունի, որքան մարդ կլինի հրապարակում, որքան էներգիա կլինի, սպասելիքներից այն է, որ մենք այսօր ծրագրի առումով, գործողությունների առումով կունենանք քայլ առաջ։ Շնորհակալ եմ։
Շնորհակալություն, պարոն Մանուկյան։ Շնորհակալ եմ, կհանդիպենք հանրահավաքին։